Ողջույն։ Բարի երեկո։ Ապրիլի 22-ն է։ Ժամը 6-ը։ Մշու շաբաթ։ Քանի աստիճաններ ունենք այսօր։ 12։ Արևը դուրս եկավ, բայց այսինքն ամպեր կան։ Առավոտից ինտերնետով նայում ենք անընդհատ, երևի ոնց որ դուք բոլորդ կարծում եմ, ես ասեցի մի քիչ ինֆորմացիա ունենամ, նորից չեմ քաղաք, բանից բեխաբար գնանք։ Հիմա մենակ մի բան կարամ ասեմ, ապշացեմ, ես ինչքան ոստիկան կա Հայաստանում, մեզ ասքան ոստիկան պետք է ժողովուրդ, չեմ հասկանում։ Ու շատ հետաքրքիր է, այդ ոստիկանները եթե ցույցեր չլնեն, ինչով են զբաղված այդ քանակի մարդիկ։ Գնանք մնացած ընթացքում։ 7-10-ը, ես Մասնիկյան պողոտանա, ժողովուրդ, քանի որ իմ գերխնդիրը, որ դուք հնարավորինս ձեզ զգաք Երևանի բնակիչ, իհարկե ամենալավը կլներ, ես մի օր ապրեի Երևանում, մի օր Աջապնակում, բայց ես ցավոք ամեն օր ապրում եմ Նորքի առաջի զանգվածում, դրա համար օրը մեծ մասը այդտեղից ենք սկսում։ Հիմա ասես Մասնիկյանով գնում ենք, տենում եք, բողոցը համարյա դատարկ է, ինձնում է հասկանալի է, կենդանաբանական այգին անցանք, գնանք մինչև մեքենայով գնալ չլինի, ոտով կշարունակենք։ Ես էլ կամուրջին հասանք, ուրանի գլխի։ Գնանք և մասնակցենք, թե կուս կյանքի գնով։ Չէ, հա, կյանքի գնով, ան է, դու էլ… Դե ինքան էդ Սերժ ասեց ու գրոզեքը իրա, որ… Ինձ ինչ որ հավատալը չի գալի։ Չգիտեմ, խի… Աստված ոչ անի երկե։ Միտ ամենա առաջի օրվանից էիր դու ասում, ու բոլոր սենք էտ մտացում, առանց զոհերի։ Մտանք Աբովյան փողոց։ Կորյունին ենք մոտենում, Հարաշվակիրովը։ Իսահակյան փողոցին ենք մոտենում, անցանք ու Մոսկովյան հետ Խաչմերուկը։ Մոսկովյանն էլ անցանք, Աբովյանի վրա ենք, երեք ես կողմերն էի։ Սայատնովանա, երևի տեղ գտնենք կանգնենք։ Եթե կտնենք երկե։ Նա ժողովուրդը գնում ատեսեք։
Ամբոչը, դու Աբովյանը, տեսել են լուսամուտները, որ Անահիտ ասում էր, երրորդ մասի շենքերը նման են Կինո Մոսկվային. Ի՞նչ ենք. Մոտոցիկլետներ են հայտնվել։ Հա, ես լավ բայվոյ հագնվել ես, հա, նայ։ Մի քիչ Երևանի տակը։ Մի աննշան։ Աբովյանը բաց է։ Ես չէի սպասում, որ այսքան բաց լինի։ Նայ, տեղը կարծես։ Հա։ Կինո Մոսկվան փակ է, կինո չկա։ Դրել սենց դվիժենի է, դեպի հրապարակ կարծում եմ։ Հաշվի առեք եսօր կիրակի օրը։ Սովորաբար կիրակի օրը քիչ է, չէ՞։ Երկինք է լայսենց, հնտորապես։ Եթան սկսում։ Ես էլ Մարտինի Ռոյալը, ոնց են ասում, կեֆ անորի կեֆը չի պակսի։ Երևանը հյուրանոցը։ Ես Հակին Մարտը հետ է գալի։ Բան չկա հետ է գնում։ Կա, կա։ Կա, լիքը, լիքը, ի՞նչ է, Երևանին շատ մարդ կա։ Հա, բախեք հետ գնում։ Մտնում եք զուգարան։ Հանրապետության հրապարակում զուգարան չկա։ Ինձ է պետք հասկանալ։ Ռուզանայի տղան է ուրեց, Վարդան Պլիմյանի դեպ։ Չէ, չէ, խաղալիքը։ Բա ասում էին ոստիկանները փակել են, լգնանք տենա։ Ստեղ ուտել խմելու տեղերը փակեն։ Մի մարդու համար այսքան շուխուր արժի է Անահիտ։ Առավոտից գիտես ինչ եմ մտածում։ Հատ էկզոտիկ բզզ գա, Սերժ Սարսանին կծի, այդ խեղճ մարդը ընկնի կոմայի մոջ, մեռնի ասենք։ Ինչ արնել ես սախշարժումը։ Չէ փոշկի մեջ մի հատ քար շարժվի։ Էլի վատանա մի հոգի ընդամենը։ Նախին Լալայան փողոցը, ես բաստուրման բացա, ուտում խմում եմ։ Դու հիշում ես Լևոնը որ եկել էր Կայայան։ Որ թիվն էր։ Նախանցել ամառը։ Այ Հրոմի պապոս տեղ էր այդ, չէ՞, ինքն նկարում էր։ Ուրեմն Լևոնի հետ հանդիպեցինք, Լուլուջան այդ վաղ Փարիզյան Սուրճուն չէինք հանդիպել։ Էլենո։ Ինքը մի հատ բան ասեց, ես շատ ուշ եմ։
Ուժեղ զարմացրեց Լևոնը, իրան եկա մեզ գնուվա կոմենտներ, Երևան, Արմենիա, Լևոնը ասեց մեր մոտ չգիտենք ով վարչապետը, որտեղ իսմեք տեսեք վարչապետի համար ինչ շուխուր ենք դրել, ասում է չգիտենք, որտեղ մի փոքր սխալը անում, փոխում ենք մի անգամից, մի 20 հատ համազոր վարչապետներ ունենք, կազմ պատրաստ սպասում են։ Եթե պատկեր ասում եք այդ ինչ նշանակում։ Ինչ էկզոտիկ բժզես, ինչ պոչկի քար, ինչ ստամոքսի յազվա, փոխում են, գնում բուժվում է այդ մարդը հանգիստ։ Իսկ մեր մոտ Հայաստանում հիմա 3 տարեկանից սկսած հլա հարցրեք հետովա կարչել վարչապետի աթորին սախ ազգով չեն կարում պոկենք, դուքը պատասխանի Սերս, բայց չեք ամանչում, բայց ինչի ամանչում, թող ինքը ամանչում, մի հոգու չեք կարում պոկենք, Հալավ չեր է լի մի 30 հատ վարչապետ ունենայինք, զիվանին նստեին իրանց համար։ Զիվանին նստել էտ արդեն վարճապետություն չէ, այլ բոլոր աշխատեին։ Եվ իրար կարողանայի պոխարին։ Սայրարեղ դետքերը։ Դե իմա տենց ամբնական բան, հա, նում մոտարապես 1.60 մ, երկեց։ Իստում է բոյ է էլ է, եթող հիմա 3 մետր էլ մի, թեքուզ 3 մետր, բայց ես ազգովի ապսուրդ է էլ է, ես կան ոստիկան, ես կան ժողովուրդ, սարսապելի ամփոխարինելի մարդուց ուզում են ազատվել։ Ուզում ես ասել ամփոխարինելի, ա՞։ Այդ սա շատ ծիծաղալի կլներ, եթե Վերին աստիճանի տխուր չլներ։ Մի հատ էլ շատ տխուր ծիծաղալու բան ասեմ։ Այսօր Հայաստանում ամբողջ հայության մեջ գրիվ չանեք հետես, հեսա մի հատ ախմախություն եմ ասելու, Սերժ Սարգսյանից պոպուլար մարդ չկա։ Դե բնականաբար է, եթե բոլորը նրա դեմ են պայքարում, եթե հաշվես, որեկան քանի անգամ են ասում Սերժիկ խոսքը, կհասկանաք, որ Գինեսի սաղ ռեկորդները կարա խփի։ Դա ինչի նման է, ու դա ինչի մասին է խոսում ժողովուրդ, այդ երևույթն է պետք արմատախիլ անել։ Ինչ սիստեմա ուզում ես ասել, այդքան կարելի է անհատին ուրացնել։ Thank you.
Ասանք Արամի փողոցը խաշնելուքին Հայացքցենք, որտեղից եկանք Մայրոտի դիմացովը մեջտեղ ու շարժվենք Են կողմից եկող հրապարակի կողմից Ծանոթ մարդ տեսանք ասես գնում եմ տուն արագ ազատությունով լսեմ որտեղ բան չի լսվում Հիմա մի կոմից կա մասնակցել, մյուս կոմից կա Մյուս կոմից կա իմանաս ինչ է կատարվում, որտեղ մասնակցելուց համարյա բան չես հասկանում աղմուկ աղաղակի մեջ Համնային դեպս ոստիկանները Հանրապետության հրապարակը բացել են հանձնել են ժողովրդին, բացել են